Պարոն Սիմոնյան, խնդրեմ։ Վարչության պետ չունենք, բաժնի պետա, ստեղ չի գտնվում։ Ես չեմ պնդում, բայց իմ տեղեկություններով այդ շենքը ոչ թե բարերարի կողմից է կառուցվել, հանձնվել, այլ գործարքի շրջանակներում համայնքը հող է տվել, հնարություն է տվել ինչ-որ այլտեղ կառուցապատում իրականացնել, դրա դիմաց այս մի հաստատություն է կառուցվել, եթե չեմ սխալվում, իմ տեղեկությունը է։ Բարերարի կողմից ամբողջովին շենքը կառուցվել։ Ես շատ արագ հեսա ձեր ասածների իսկությունը կճշտեմ, Տիկին Խաչատյան, ինչ վերաբերում է նախագծին մեր դիրքորոշմանը, մեր դիրքորոշումը դրական է, առարկություններ չունենք։ Ես ասել եմ ամենասկզբում, պարոն Սիմոնյան ձեր, դուք ձեր այն աղետալի նախարարությունից այս աղետը բերեցիք, մցրեցիք, այս շենք, չհաշված էլ չասեմ, դուք սիրում եք բոլորը բերել կպցնել, հլը ձեր նախընտրածներին ես կարծել, չեմ կարողանում աշխատել, դուք պետք է դիմում գրես, պարոն Սիմոնյան, չեք կարողանում աշխատել, դիմում գրեք, գնացեք, մարդիկ մասնագետներ են, պրոֆեսիոնալներ են, իհարկե այս նախագծի հետ կապ չունեցող էր ասածս, նորից եմ ասում, դա հենց ձեր մշակույթն է բերած այս ամեն ինչը, տվյալ ավական ու անդամի հետ լավ կհասկանա իրը, դուք սիրում եք ամեն ինչ քանդել, բերել, կպցնել, սարքել, միան այդ մի հատում եք բերել, դնել, որ ձեր հետ լավ աշխատի։ Ասում եմ նախկին իշխանության, սվայն անցել եք, սա ոնց որ նախկին իշխանությանը նախանձած լինեք, մրցավազքի մտածնեք, թե մենք ինչքան ավելի վատն ենք։ Շնորհակալություն Տիկին Խաչատյան, Մարկոս Հարությունյան, խնդրեմ։ Ես կարողանում եմ։ Չէ, պարոն Սիմոնյան, Մարկոս Հարությունյան։ Շնորհակալ եմ, պարոն քաղաքապետ, նոր պարոն Անտոնյանը իր խոսքի մեջ ասաց, ավելի նպատակահարմար են գտել, ուզենայի, որ բարձրաձայնի ում հետ էր ավելի նպատակահարմար գտել, և արդյոք այս դպրոցների, թե մանկավարժների և թե աշխատակիցների հետ հաշվի առել են իրենց խորհուրդները, այսքան հացսա։ Պարոն Անտոնյան, խնդրեմ։ Պարոն քաղաքապետ, իրավական խնդիրը ձեր համար միևնույն է, այս նախագծի։ Մի հատ այդ մասին խոսացիք, չի անցել իրավական հանձնաժողով, գնացել է իր այդ ուրիշ լրիվ ուրիշ հանձնաժողով։ Հեսա հարցերը անցնենք, կպատասխանեմ ձեր հարցին։ Շնորհակալություն, պարոն քաղաքապետ, շնորհակալություն հարցի համար նաև։ Սիրելի երևանցիներ, մասնավորապես կենտրոն վարչական շրջանի սիրելի բնակիչներ, ձեր վարչական շրջանում գոյություն չունի մարզադպրոց, ընդամենը գոյություն ունեն կազմակերպություններ, որոնք իրենց գործունեությունը ծավալում են տարբեր հանրապետական դպրոցներում, պատահական սկզբունքով ինչպես պատահի, չնայած այն հանգամանքին, որ այդ հանրապետական դպրոցներում ջանք չի խնայվում երեխաների համար մարզական կրթություն տալու համար, այնուամենայնիվ այդ հանրապետական դպրոցներում մասնագիտական մարզական պարապմունքներ կազմակերպելն ուղղակի անհնար է, և այդ իսկ պատճառով երկար տարիներ հետո այսօր Երևանի ավականը որոշմամբ ուսով ենք ընդունվի մի նախագիծ, որը որ կենտրոն վարչական շրջանը կունենա իր սեփական մարզաբազան, իր սեփական մարզադպրոցը, որը որ այստեղ ցուցադրվեց նաև ձեզ, և ուսով ենք, որ մենք հնարավորություն կունենանք այս մարզաբազան նաև վերանորոգելու և հանձնելու պատշաճ մակարդակով մարզական ուսումնամարզական պարապմունքներ իրականացնելու համար։ Ինչ վերաբերում աշխարհագրգիռ մարդկանց հետ, այո, քննարկումները եղել են ամիսներ շարունակ, և ընդհանուր նպատակահարմարությունը եղել է ընդհանուր որոշման համաձայն։ Շնորհակալություն։ Պարոն Հարությունյան, արձագանք։ Պարոն քաղաքապետ, ինչին արձագանք եմ, մարդուն հարց եմ տալի, կենտրոնի բնակիչների հետ խոսում, շարունակեք խոսալ, պարոն Անտոնյան։ Թեմինե Վարդանյան։ Շնորհակալություն, պարոն Անտոնյան, չգիտեմ ոնց խոսեմ, որ ավելի մեղմ ստացվի, հիմա ձեր թվարկած դպրոցներից մի քանիսը, այո, ունեն օպտիմալացման խնդիր, այո, կարելի էր միացնել և այլը, բայց դուք գրեթե բոլոր սպորտ դպրոցները փաթեթավորել եք մի նախագծի տակ, դրա հեղինակը ամեն դեպքում բզբզողը, բարեսամնաբուն իմաստով, վստահաբար դուք եք, չգիտեմ, կարող է բաժնի պետ խառը լինի, փոխքաղաքապետ խառը լինի, բայց ես գիտեմ, որ հիմնական բզբզողը, ինչպես միշտ դուք եք, որտեղ այս նախագիծը, այստեղ նստած շատերը
կհիշեն, շատերն են ներկա չեն եղել, չեն հիշի, մի քիչ ավելի update է կարել, այսինքն ձեր նախկին բերած քարուքանդի նախագիծը update է կարել ու բերել եք։ Հիմա վաղը մյուս օրը Աստված հեռու տանի, գալու եք էլի կլորացած աչքերով, ասեք, դե գիտեք ավականու անդամների հանդեպ ոտնձգություններ են տեղի ունենում, յուրաքանչյուրիս հետ կարող է պատահել, իմ տիկի Խաչատրյանի, պարոն Խաժակյանի ամենահնաբնակ ավականու անդամներն ենք, որ գործունեությունից բխող տենց վատ հետևանքներ լիներ, մեզ հետ վաղուց եղած կլիներ, հերիքա ուղակի մարդկանց հացին վայիս լինեք, ես բարիս ամենաբուն իմաստով եմ ասում, ես ասում նախագծում կան սպոր դպրոցներ, որոնց օպտիմալացմանը մի անշանակ կողմ է, բայց կան նաև սպոր դպրոցներ, որոնց ուղակի չարժի ձեռք տալ, կարծիքա պտտվում, որ ուղակի իրավաբանորեն հիմա տնօրեններ չեն կարողանում փոխվեն, դրա համար այս նախագիծը, այսինքն որ օպտիմալացնեն միանգամից այլ տնօրեն կարանշանակվի եւ այլն։ Հիմա հարցը, այդ կարծիքին պատասխանեք առաջինը, այդ կարծիքներին բազմաթիվ պտտվով, եւ երկրորդը, պարոն Անտոնյան, որևէ դուք նախագծի հեղինակն եք, դրա համար ձեզ հետ եմ խոսում ու պահանջում եմ, որ դուք պատասխանեք որպես նախագծի հեղինակ, պարոն փոխքաղաքապետ, խնդրում եմ ձեզ թույլ չտաք այս հարցին պատասխանել, որևէ սպորտ դպրոցի, սպորտի մասնագետի հետ խոսել եք, թե ոչ, մասնագետների հետ, վարչական շրջանների ղեկավարների հետ, վարչական շրջանների ներսում քննարկումներ արել եք, թե ոչ, եթե արել եք, առնվազն խնդրեմ թվարկել 5 անուն ազգան, հաստատ կհիշեք բոլորի անուն ազգանները, ես ձեր փոխարեն կհիշեի, մարդես, մալշտո, շնորհակալություն արձի համար, ինձ մոտ տպավորություն է, որ շատ դեպքերում գալիս են քաղաքանու նիստին նախագծերին ճանոթանալով հանդերձ, եթե նախագծին ծանոթանանք, ապա այնտեղ կգտնենք երկու կարևոր փաստ, առաջին փաստը այն է, որ ընդհանեն առաջին կետով է միավորվում երկու վակ, և այդ երկու վակով վերակազմակերպվող կենտրոն վարչական շրջանի մարզադպրոցին կցվում է այսի 12 մարզաբազան, մնացած բոլոր նախագծերում բացարձակապես միավորումներ, քանդումներ, չգիտեմ ինչեր գոյություն չունեն, այնտեղ ուղղակի փոփոխվում են կանոնադրությունները, իսկ եթե դուք ժամանակ ունենայիք նաև նոր կամ հին կանոնադրությունները ընթերցելու, այնտեղ կտեսնեք, որ մարզադպրոցների, մարզական կազմակերպությունների կանոնադրությունները բոլորովին առնչություն չունեն մարզական կազմակերպությունների հետ, այլ ստանդարտ կանոնադրություններ են, անգամ պրիմիտիվ օրինակներ են, անգամ անվանումները, որոնք թարգմանաբար պետք է անգլերեն և ռուսերեն լեզուներով ներկայացվեն, գրված են լատինատար և ռուսերեն տառերով, հայերեն անվանումներով, այսինքն բոլոր կանոնադրությունները համապատասխանեցված են մի կանոնադրության, որը որ վերջերս մենք հաստատեցինք, դա Շենգավիթ վարչական շրջանի համալիր մարզադպրոցի կանոնադրությունն է, որը ներկայացվել էր բնականաբար իրավաբանական վարչությանը, վարչության կողմից 20 և ավելի առաջարկներով հղկվել, իդեալականացվել էր այդ կանոնադրությունը, և այս նախագծով ընդամենը բոլոր հողակները համապատասխանեցվում են կանոնադրությանը և ներկայացվում տվյալ կազմակերպությունը, ցանը իրենց ուսումնամարզական ծրագրի իրականացնել էլ ավելի արդյունավետ կանոնադրությամբ։ Շնորհակալություն, պարոն Անտոնյան։ Պարոն Անտոնյան, դուք չասցիք մասնագետների հետ խորհրդակցել եք, չէ՞, իրավաբանների մասին չէր խոսքը։ Ուրեմն նախքան այս նախագիծը, ուր հետ եք խորհրդակցել եւ կանոնադրություն փոխելը, արդյոք իրենից չի ենթադրում, որ նոր տնօրենները նշանակվելու։ Կանոնադրություն փոխելը բոլորովին չի ենթադրում, որ պետք է նոր տնօրեն փոխվի, դա ընդհանրապես կանոնադրության փոփոխություն է, որը նոր տնօրենը ուղղակի պետք է ներկայացնի պետական ռեգիստր կանոնադրությունը հաստատելու համար, և երկրորդը, նախքան այս նախագծերը ներկայացնելը ամիսներ առաջ, եթե ոչ ավելի շատ, վստահ եմ անգամ բոլոր խմբակցություններին, ուղարկվել են մարզական կազմակերպությունների բարեփոխման հայեցակարգ, որը որ ամբողջ մի անգամ պարոն քաղաքապետ ասաց, որ այս ամենը որպեսի օդի մեջ միայն Արման Անտոնյանի գլխում չլինի, այլ թղթի վրա լինի, պետք է անցյալը մի պատմեք, խնդրում եմ, պարոն Անտոնյան, հերիքա մեզ հիմարի տեղ դնեք, Մարկոս Հարությունյան մարդա
Պարոն Անտոնյան, մի րոպե կլռեք, պարոն քաղաքապետ, խնդիրը գիտեք ինչումն է։ Մարկոս Հարությունյանը հարց տվեց, ինքը պատմեց իր կյանքը։ Ըստ էության, այս մարդու հարցին չկա, այսինքն եթե ամբիոնի մոտ կանգնած է, ինչի մասին ուզի, ինչքան ուզի։ Տիկին Վարդանյան, մի վարկյան էլ, Տիկին Վարդանյան, դուք ընդունեք, որ հարցին չի պատասխանը, եթե ես ձեզ չի պատասխանը, ֆիքսեք, որ ձեր հարցին չի պատասխանը, ասենք առաջ։ Հիմա ի՞նչ անեք, բայց անեք, Տիկին Խաչատրյան։ Հարցի պատասխանը, որ պատասխան չկա, այդ էլ է պատասխան։ Մաթեմատիկայում խնդիրներ կա, Տիկին Խաչատրյան, որ խնդիրը լուծում չունի։ Իր կենսագրության մեջ մի հատ չեմ եկա, գիտենք մնացել, շատ բան։ Ինձ թվում է դատապարտության օպերատորին պետք է հորդորել այստեղ էլի մարդկանց հրավիրել։ Շնորհակալություն, պարոն Անտոնյան, շնորհակալություն, Տիկին Վարդանյան, շնորհակալություն, Արմեն Ներսիսյան, խնդրեմ։ Ես վստահեցնում եմ, եթե ես որևէ կապ ունենայի, հաստատ դուք կենդանի չեիք լինի ու այստեղ չեիք լինի, վստահաբար եմ ասում, նենց որ եթե ես որևէ կապ ունենայի, ես չեի վրիպի։ Տիկին Խաչատրյան,